Հայաստանի բանկային համակարգում տեղի ունեցող զարգացումների համատեքստում անշուշտ կարևոր է հասկանալ, թե դրանք ինչ հնարավոր ազդեցություններ կունենան առաջին հերթին նույն բանկային համակարգի վրա։ Խոսքն իհարկե վերաբերում է HSBC բանկի հայաստանյան շուկան լքելու և ամերիաբանկի վրացական բանկին օտարման մասին տեղեկություններին։ Նախ մի փոքր վիճակագրություն։ Պատկերում ձեր էկրաններին դուք տեսնում եք Հայաստանի բանկերի 2022-23 թվականի ֆինանսական ցուցանիշների որոշ ցուցանիշներ, որոնք ընդհանուր առմամբ ցույց են տալիս, որ 2022-23 թվականներին և նաև համեմատության մեջ բանկային գործունեությունը ընդհանուր առմամբ շահութաբերություն է ապահովել, իդեպ դրա մասին բազմից է խոսվել, պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմով դեպի Հայաստան տեղափոխված մարդկային և ֆինանսական մեծ հոսքերով և բանկային համակարգի կողմից գործառնությունների, նաև միջնորդավորված գործարքների ակտիվացմամբ, և ըստ էության այստեղ ներկայացված է և կուտակված շահույթը, և ռոյեն բանկերի, որը կապիտալի շահութաբերությունն է ցույց տալիս, և ամերիաբանկի և HSBC բանկի օրինակով տեսնում ենք, որ բոլոր ցուցանիշների պարագայում ընդհանուր առմամբ ունենք բարվոք վիճակ։ Մասնավորապես նույն 2023 թվականին ամերիաբանկի պարագայում կուտակված շահույթը կազմել է 23 միլիարդ դրամ, HSBC բանկի պարագայում 5.8 միլիարդ դրամ։ Ինչպես նշեցինք, սրանք ցուցանիշների մի մասն են միայն, և այդ ֆինանսական հաշվետվությունների համատեքստում տեսանելի է, որ մնացած բոլոր ցուցանիշների մասով էլ երկու բանկերն են, ինչպես նաև ըստ էության մեր բանկային համակարգի մնացած ներկայացուցիչները դրական արդյունքներ արձանագրել են։ Ընդ որում պետք է նշել, որ ամերիաբանկի պարագայում գրեթե բոլոր ցուցանիշներում հիմնականում երկրորդ հորիզոնականն է զիջելով առաջատար բանկային համակարգի առաջատար արջին բանկին, իսկ չնայած որ HSBC բանկի պարագայում զուտ վիճակագրորեն բանկը զբաղեցնում է որոշ ցուցանիշների պարագայում, հնգյակում է որոշ ցուցանիշների պարագայում ավելի ցածր հորիզոնականները զբաղեցնում, օրինակ նույն 2023 թվականի ընդհանուր կապիտալի ցուցանիշի պարագայում 18 բանկերի ցանկում HSBC-ն զբաղեցրել է 12-րդ տեղը, սակայն բանկի մեր բանկային համակարգում դերակատարությունը առավելապես պայմանավորված է ոչ թե այդ ցուցանիշներով, այլ առաջին հերթին հանգամանքով, որ նա հանդիսանում է միջազգային խոշոր բանկային համակարգի ներկայացուցիչ։ Եվ այս իմաստով, փաստորեն վերլուծելով նաև այս ցուցանիշները, ընդհանուր առմամբ կարող ենք ֆիքսել, որ բանկի հայաստանյան շուկան լքելը ըստ էության համընկնում է շահութաբերության բավական բարենպաստ միջավայրի պայմաններում, պարագայում։ Եվ այս դեպքում օբյեկտիվ հարցադրում է առաջանում, թե ինչով է պայմանավորված շուկան լքելու որոշումը բանկի կողմից։ Այս իմաստով ընդհանուր առմամբ նշենք, որ այն, որ HSBC-ն դուրս է գալիս հայկական շուկայից, այդ տեղեկությունը լուրը համարել շատ անսպասելի, անակնկալ տեղեկատվություն, իհարկե օբյեկտիվ չի լինի, հաշվի առնելով հանգամանքը, որ վերջին տարիներին դրա մասին տեղեկատվություններ, քննարկումներ անընդհատ կան, նույն ակտիվ քննարկումներ ծավալվեցին 2020 թվականին, հիշեցնենք Reuters գործակալությունը տեղեկություն հրապարակեց, որ HSBC-ն պատրաստվում է դուրս գալ Հայաստանից, Թուրքիայից, Հունաստանից, Ռոմանից, չնայած այն ժամանակ հերքեցին հայկական շուկան լքելու մասին տեղեկությունները, սակայն նույն Reuters-ը ավելի մոտ ժամանակներս կրկին հոդված է հրապարակել, որով ներկայացնում է HSBC բանկի նոր ռազմավարությունը, նշելով, որ այն դուրս է գալիս 12 երկրներից, և այդ թվում նաև դուրս գալու գործընթացի մեջ է Ռուսաստանի Դաշնությունից, Կանադայից, Հունաստանից և փաստորեն նաև Հայաստանից։ Մեզ մոտ գտնվող երկրներում HSBC-ն կա Թուրքիայում, Ղազախստանում, իդեպ Թուրքիայում եւս մասնաճյուղերի կրճատման հարց է քննարկվում, չնայած այնտեղ պատճառը նշվում է ավելի շատ բանկի շահութաբերության հետ կապված խնդիրները։ Ինչևիցե այդ գործընթացներն արդեն process-ների մեջ են, եւ միևնույն ժամանակ նաեւ այստեղ կարևորում ենք հիշատակել բանկի հայտարարությունը, իհարկե ոչ ուղիղ մեջբերմամբ, բայց որում նշվում է, որ չնայած վերջին տարիներին շահութաբերության ապահովման, այնուամենայնիվ բանկը իր կապիտալի վերաբաշխման ռազմավարության համատեքստում առաջնահերթություն է տալիս ավելի լայն հնարավորություններ ընձեռող ուղություններում, և այս համատեքստում նախընտրում է հայաստանյան շուկայից դուրս գալը։ Եվ այս իմաստով իհարկե, չնայած որ դա ներկայացվում է որպես պատճառաբանություն հիմնավորում, և նաև թեկուզ այն հանգամանքը հաշվի առնելով, որ դա բանկի կողմից որդեգրած քաղաքականության համատեքստում է, այնուամենայնիվ սա ընդհանուր առմամբ մեզ մոտ որոշակի բացասական
հասարակական ազդակներ պարունակող այդ թվում գործընթացը, ինչպես նշեցինք հաշվի առնելով միջազգային խոշոր բանկային խմբի մասնակից լինելու հանգամանքը եւ նաեւ այսպես թելադրողի իմիջ ունենալու հանգամանքը բանկի կողմից եւ բնականաբար միևնույն ժամանակ կա նաեւ կարող է նաեւ լինել մեկ այլ մեսիջ ինչպես նշեցինք բանկի հայաստանյան շուկան լքելու մասին տեղեկությունները շատ ավելի վաղ քննարկվում էին որին հաջորդեցին փաստորեն ռուս-ուկրաինական զարգացումները դրա համատեքստում նաեւ բանկային համակարգի մեզ համար բարենպաստ միջավայրի ստեղծումը եւ այստեղ հարցադրում է առաջանում որ հնարավոր է արդյոք որ հայաստանյան շուկան լքելու բանկի այս մտադրությունը այդ հանգամանքով պայմանավորված հետաձգվեց եւ եթե դա այդպես է եթե այո ապա այսօր արդեն HSBC-ի կողմից հայաստանյան շուկան լքելը մեսիջ չէ արդյոք որ նույն բանկային համակարգում առաջիկայում սպասվում է որոշակի пассивություն իդեպ пассивություն որի հնարավոր հնարավորության մասին նաև անդրադարձել ենք նախորդիվ մեր թողարկումներում Այնուամենայնիվ կրկին ֆիքսում ենք, որ չնայած բոլոր այդ հիմնավորումներին, հնարավոր ուրեմն գնահատականներին, այնուամենայնիվ այստեղ մենք նույն միջազգային ներդրումային դիրքի տեսանկյունից ունենք կամ կարող ենք ունենալ որոշակի բացասական ազդակներ. Ինչ վերաբերում է Ամերիա բանկի օտարմանը, ապա նախ նշենք, որ տեղեկությունը տարածվեց Գնորթ Բենք օֆ Ջորջիայի կողմից, որտեղ նշվեց, որ կա պայմանավորվածություն բանկը ձեռք բերել 303 միլիոն դոլարով, ապա նաև տեղեկատվությունը հաստատվեց Ամերիա բանկի կողմից, նաև կարևոր հանգամանք նշվում է, որ բանկը չի կորցնելու իր բրենդը եւ նաև ինքնուրույն սուբյեկտ որպես հանդես է գալու։ Այնուամենայնիվ գործարքի վերջնական հաստատման համար անհրաժեշտ է կողմերի բաժնետերերի ընդհանուր խորհրդի հաստատումը, ինչպես նաև կարգավորող մարմինների, այդ թվում նաև կենտրոնական բանկերի։ Եվ ընդհանուր առմամբ այս բանկային համակարգում վերադասավորումները, այդ թվում նաև հաշվի առնելով նույն HSBC-ի կողմից գնումը խոշոր առևտրային բանկի կողմից, այսինքն սրանք լուրջ վերադասավորումներ են, մասշտաբի փոփոխություններ են, որոնք մի կողմից իհարկե նոր հնարավորություններ կարող են ընձեռել Ամերիա բանկի պարագայում ուղիղ մուտքը դեպի Լոնդոնյան բորսա, քանի որ Bank of Georgia-ն ներկայացված է Լոնդոնյան բորսայում, եւ նաեւ մասշտաբի էֆեկտի փոփոխությունները վերադասավորումներ, հնարավորություններ եւ այլն անշուշտ կարող են առաջացնել, ինչպես նաեւ այստեղ որոշակի մրցակցային դիրքերի կամ մրցակցային միջավայրի փոփոխություն է, որի ազդեցությունները ներկապահին ամբողջովին եւ օբյեկտիվ գնահատելը իրականում մի փոքր բարդ է։ Միայն այստեղ պետք է նշենք, որ նույն Ամերիա բանկի ձեռքբերման գործարքի հետ կապված Bank of Georgia-ն ունի այնպիսի հեղինակավոր միջազգային, կարող ենք նշել նաեւ վերազգային ֆինանսական կազմակերպություններ, կառույցներ, ինչպիսի են JP Morgan-ը, BlackRock-ը, Vanguard Group-ը եւ այլն։ Ամփոփելով ընդհանուր առմամբ բանկային համակարգը նույնտարին սկսեցինք բանկային համակարգում բավական լուրջ փոփոխություններով, այստեղ նաև կարող ենք հիշել ARKAM հավելվածի մոտալուտ դադարեցման մասին տեղեկությունները եւ սրանք ընդհանուր առմամբ զարգացումներ են, որոնց պետք է հետևել, հետևում ենք, բայց հետևում են նաև դրսում այդ թվում ներդրողները ARKA եւ պոտենցիալ։